կորոնավիրուսային ինֆեկցիան իր ծանր ընթացքների և միջին ծանրության ընթացքների դեպքում նպաստում է սիրտանոթային համակարգի կողմից լուրջ փոփոխությունների, մասնավորապես բերում է զարկերակների ներքին շերտի էնդոտելիումի վնասմանը և նաև մակարդելության գործոնների ակտիվացմանը, որը և նպաստում է տրոմբոզների զարգացմանը։ Եվ պատահական չէ, որ ծանր ընթացքով կորոնավիրուսային ինֆեկցիան նպաստում է, ուրեմն սրտամկանի, դրանից ելնելով նպաստում է սրտամկանի վնասմանը, սիրտը արյունամատակարարող անոթների վնասմանը, և դա կարող է բերել սրտամկանի սուր ինֆարկտի, նպաստել սրտամկանի սուր ինֆարկտի սրտային անբավարարության խորացմանը։ Նաև բավականին հաճախ են մոտ 10-15% դեպքերում կորոնավիրուսային ինֆեկցիայից հետո ծանր և միջին ծանրության ընթացքի դեպքում զարգանում են տրոմբոցիկ բարդություններ, և շատ անհրաժեշտ է, որպիսի իրականացվի ադեկվատ հակամակարդիչ, ուրեմն բուժում այդ հիվանդների շրջանում, ինչպես հոսպիտալ շրջանում, այնպես էլ ուրեմն հիվանդանոցից դուրս գրվելուց որոշ ժամանակ, մինչև մեկ ամիս առնվազն հակամակարդիչ գործոնների հսկողության ներքո, լաբորատոր հսկողության ներքո։ Պետք է նշեմ նաև, որ սիրտանոթային հիվանդները և շաքարային դիաբետով հիվանդները, նրանք ավելի հակված են կորոնավիրուսային ինֆեկցիայի ծանր ընթացքին, և սա պայմանավորված է այն հանգամանքով, որ թոքերում, շնչուղիներում առկա են ռեցեպտորներ, ընկալիչներ, անգյոտենզին կոնվերտացնող գործոնի, այսպես ընկալիչներ, որոնք այդ ընկալիչների, այդ ռեցեպտորների քանակը շատ ավելի բարձր է լինում սիրտանոթային, շաքարային դիաբետով, հիպերտենզիայի, ուրեմն հիպերտենզիվ հիվանդության դեպքում, և կորոնավիրուսը ունի հատուկ, այսպես ասենք, կապող հատկություն, այսպես իր պրոտեինը, սպայք պրոտեինը կապվում է հենց անմիջապես այդ ընկալիչների հետ, և հիվանդության ծանրությունը պայմանավորված է, ինքը անկանխատեսելի է հենց դրանով, որ ծանրությունը կարող է շատ ծանր ընթանալ, եթե այդ ռեցեպտորների քանակը օրգանիզմում, մասնավորապես շնչական համակարգում, շատ ավելի բարձր է լինում, և սա մեկ անգամ ևս այսպես մեսիջ է այն սիրտանոթային հիվանդներին, զարկերակային հիպերտենզիայի հիվանդներին, որ իրենք շատ ավելի հետևողական պետք է լինեն պահպանելու այն համաճարակային նորմերը, այն ուրեմն սահմանափակումները, որոնք տրված են հանրությանը խուսափելու ուրեմն COVID-19 ինֆեկցիայից։ Սրտաբանների կողմից հաջորդ խորհուրդը սիրտանոթային հիվանդություններով տառապող հիվանդներին հետևյալն է, որ շարունակեն բժիշկների կողմից նշանակված չդադարեցնեն և շարունակեն բժիշկների կողմից նշանակված ուրեմն դեղամիջոցների ընդունումը, և սիմպտոմների հենց ամեն իհայտ գալուց, կորոնավիրուսային ինֆեկցիայի սիմպտոմների իհայտ գալուց անմիջապես հետո և չուշացնեն, դիմեն ուրեմն իրենց բժշկին կամ տեղամասային թերապևտին, ինֆեկցիոն կենտրոններին, ուրեմն վաղ բուժումը սկսելու համար, քանի որ վաղ բուժման սկսելու դեպքում հակավիրուսային և հակամակարդիչ և հակաբիոտիկ դեղամիջոցների վաղ օգտագործման դեպքում արդյունավետությունը բուժման և դրական ավելի
բարենպաստ ընթացքի բավականին բարձրանում է։